սկզբից, ինչպես Հանրապետության մի շարք քաղաքներում, այնպես էլ Վանաձորում արձանագրվեցին սուր շնչառական վարակի մեծ թվով դեպքեր։ Վիճակն այնքան մտահոգիչ էր, որ հունվարի 2-րդ տասնօրյակի ընթացքում փորձի փոխանակման և սուր շնչառական հիվանդությունների ու թոքաբորբերի վիճակագրության ուսումնասիրության նպատակով Վանաձոր ժամանեց Հայաստանի գլխավոր վարակաբան Արա Ասոյանը 6 գործընկերների հետ։ Թեև ուսումնասիրությունների արդյունքում հերքվեց H1N1 վիրուսի առկայությունը, այնուամենայնիվ հետևողական աշխատանքը չդադարեց, քանի որ հունվարի 11-ի դրությամ Վանաձորի բժշկական կենտրոն հոսպիտալացվածների մեծ մասը երեխաներ էին, կային նաև հղի կանայք։ Ավելին, բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքում 40 երեխայից 14-ը հոսպիտալացվել էր թոքաբորբով, իսկ 26-ը սուր շնչառական հիվանդություններով։ Բաժանմունքի վարիչ Արփինե Համբարյանը նշեց, որ թեև հիվանդների դիմելույթը ամսվա առաջին 10 օրվա ընթացքում նորմալից բարձր է, այնուամենայնիվ իրավիճակը վերահսկելի է, իսկ երեխաների վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Մենք ընդունել ենք սուր շնչական վարակով թե երեխաներ, թե մեծահասակներ, ունենք նաև 5 հղիներ, որոնց վիճակը ստաբիլ կայուն է։ Հաշվի առնելով այդ օրերի ընթացքում Հայաստանում արձանագրված H1N1 վիրուսից 1 տասնյակից ավելի մահացության դեպքերը եւ այն փաստը, որ սուր շնչառական հիվանդությունները ավելի լայն տարածում են գտնում հատկապես 18-ից ցածր տարիքայինների շրջանում, կառավարության առաջին նիստի ժամանակ առողջապահության նախարարը խնդրի արդիվ միջնորդություն ներկայացրեց կրթության եւ գիտության նախարարությանը, իսկ վարչապետը կարգադրեց հանրակրթական, նախնական եւ միջին մասնագիտական ծրագրեր իրականացնող պետական ուսումնական հաստատություններում զմերային արձակուրդները կրկին երկարաձգել մինչեւ հունվարի 25-ը։ Սա արդեն 2-րդ հետաձգումներ այս տարի։ Մասնագետները մտահոգություն էին հայտնում, որ երկարատև արձակուրդները բացասաբար կանդրադառնան երեխաների առաջադիմության վրա, իսկ ինչ վերաբերում է հենց երեխաներին, նրանք դեմ չէին, ընդհակառակը վայելում էին շնորված արձակուրդները։ Ուրախ եմ, որ երկարաձգել են արձակուրդները։ Այդքան էլ չուրախ չեմ, ընկերներիս ինչքան ժամանակա չեմ տեսել։ Շատ ուրախ եմ արձակուրդների երկարացման համար։ Շնչառական վարակները նահանջեցին, փետրվարի 1-ից արդեն վերսկսվեցին դասերը, սակայն մինչ երեխաների դպրոց գալը հանրակրթական հաստատություններում արդեն հոգացել էին դասասենյակներում, միջանցքներում ու մարզադահլիճներում անհրաժեշտ ջերմաստիճանի ապահովման մասին։ Կրթության գիտության նախարարի կողմից ստացել էին հրահանգ, որպեսզի ուսումնական պարապմունքները սկսվելուց առաջ 2 օր առաջ արդեն ջերմային ռեժիմը դպրոցում բերենք ըստ պահանջվող սանդղակի։ Երեկվանից դպրոցում լոկալ կացայատունը միացված է։ Ամբողջ դպրոցը շուրջ օրի աջերուցվում է արդեն երեկվանից, ու համապատասխան ջերմաստիճանը ապահովված է։ Հիմնականում դասասենյակների ջերմաստիճանը այս պահի դրությամբ 20 է, միջանցքների ջերմաստիճանը 17, նախասրահում, եթե չեմ սխալվում, 16 աստիճան է այս պահին, սպորտ դահլիճը 23։ Մեր դպրոցը այս պահի դրությամբ այդպես է որոշել, կոնկրետ ես հրահանգել եմ այդպես, որ 5 օրյան պետք է դարձնենք 6 օրյա, որտեղ որպեսզի ավելի էֆեկտիվ լինի։ Իրականում 5 օրյայի ընթացքում երեխաները 4 դասարանի երեխան 7-րդ դասաժամով բնականաբար ոչինչ չի հասկանալու։ Լոռնամարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության, կրթության և մշակույթի վարչությունները համատեղ հանդես եկան հայտարարությամբ այն մասին, որ վիրուսային իրավիճակը մարզում վերահսկելու նպատակով խստորեն արգելվում է սուր շնչառական վարակներով հիվանդների մուտքը ուսումնական հաստատություններ, մինչև նրանց լիարժեք ապաքինումը։ Յուրաքանչյուր առավոտ, մինչ դասը պրոցեսի սկսվել է, ուսումնական հաստատություններ հաճախող երեխաները պետք է հետազոտվեն բուժքույրերի կողմից, բացակայությունները պետք է լինեն բացառապես հարգելի և համաբուժարանների տրամադրած տեղեկանքների հիման վրա։ Դպրոցներում պատկան մարմինների կողմից պետք է կատարվեն անակնկալ ստուգայցեր։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մարզային մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանեսյանը վստահեցրեց, որ դասասենյակների ու երեխաների ստուգումը կատարվել է պարտադիր կերպով։ Փետրվարի 1-ին դպրոց են հաճախել քիչ թվով երեխաներ, պատճառը եղել է ծնողների անհանգստությունը։ Իսկ թե ինչպես պետք է լրացվեն բացթողնված դասերը, որոշելու են դպրոցի տնօրենները 6-օրյա գրաֆիկով, թե դասաժամերը խտացնելու միջոցով։ Նշենք նաև, որ բարձր դասարանի աշակերտները գարնանային արձակուրդ չեն ունենա, իսկ առաջին դասարանցիները դպրոց կհաճախեն 5 օր և կունենան արձակուրդ։ Դպրոցներում դասերը վերսկսվեցին, սակայն Վանաձորի 20 նախակրթական ուսումնական հաստատություններում ձմեռային արձակուրդը երկարացվեց ևս 1 շաբաթով, պատճառը ջերմաստիճանի ոչ բավարար լինելն էր։ Վանաձորի 20 մանկապարտեզներից 15-ում ջերմային ռեժիմը չէր համապատասխանում։ Հիմնականում խմբասենյակներում ապահովում էին ջերմային ռեժիմը, բայց սանհանգույցները, միջանցքները, որտեղ որ լոկալ ջերոցում էր, չէին կարողանում ապահովել։ Բացի դրանից բացակայությունների թիվն էլ էր մեծ։ Ավելի լավ է երեխաները մի շաբաթ ևս չգնան մանկապարտեզ, այդ ընթացքում
կազմակերպեն լրացուցի ջեռոցման հարցը, որպիսի ապահովի ջերմային ռեժիմը։ Այս կապակցության վերջին օրերին քաղաքապետարանի կրթության և մշակույթի պաշտոնի կողմից համապատասխան քայլեր ձեռնարկվեցին։ Համայնքի ղեկավարի հանձնարարականով նախադպրոցական ուսումնական հաստատություններին բաժանվեցին ջերմատաքացուցիչ սարքեր։ Բացի սակայն, եւս մեկ պատճառ՝ ճրծաղի կփետրվարի 2-ի դրությամբ մարզում ճրծաղի կոֆիվանների թիվը կազմել է 105 մարդ, որից 30-ը Վանաձորից։ Այժմ վիճակն ավելի բարվ ոք է ուստի նախադպրոցական ուսումնական հաստատություններում եւս դասերը 2-7 օրվանից կվերսկսվեն։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Քաղաքացիական ակտիվիստ Անդրանիկ Սերգոյանի Facebook-յան էջում օրերս կատարված գրառման համաձայն Վանաձոր քաղաքի որոշ փողոցներում մեքենակայաններից վարորդներից ապօրինի գանձվում են 200-ական դրամներ։ Շուտով ակտիվիստը նախաձեռնող խումբ ձևավորեց, հետո քաղաքի փողոցներում բաժանեց իրազեկման թերթիկներ, վարորդներին հորդորեց դեմ գնալ ապօրինությանը։ Իրազեկման նպատակն էր վարորդներին ներկայացնել օրենքի այն կետերը, համաձայն որոնց նրանք չպետք է վճարեն Վանաձորի փողոցներում մեքենակայանելու դիմաց։ Հետաքրքրական էր, որ գումարների ապօրինի գանձման վերաբերյալ քաղաքացիների ակտիվությունը դրսևորվեց 2015-ի դեկտեմբերին Վանաձորի ավականու կողմից վարձավճար չսահմանելու և կարմիր գծերի առաջարկը մերժելուց հետո միայն։ Քաղաքի ապօրինի գործող ավտոգայանատեղիներից մեկում իրազեկման ժամանակ խմբին մոտեցավ և ներկայացավ դիկտի ՍՊ-ի տնօրեն Վիկտոր Դարփինյանը, ում կողմից շահագործվում է տվյալ ավտոգայանատեղին։ Ընկերության տնօրենն ամենքեր փորձում էր հիմնավորել իր ծավալած գործունեության օրինականությունը, պնդում էր, որ դա տիկը տա և կպահանջի փոխհատուցել կրած վնասները։ Նախաձեռնող խմբի անդամները նշում են, որ Վիկտոր Դարփինյանը հանդիսացել է Վանաձորի քաղաքապետարանի գույքի կառավարման և եկամուտների հավաքագրման բաժնի պետը և չհրաժահելով իր պաշտոնեական դիրքը մինչև 2030 թվականը կնքել է ավտոկայանատեղի օգտագործման համար տարածքի վարձակալության պայմանագիր իր իսկ ՍՊ-ի հետ։ Նախաձեռնող խմբի անդամ Անդրանիկ Սերգոյանն ասել էր, որ նախաձեռնությունն ամեն ինչ անելու է վերականգնելու օրենքի գերակայությունն ու բնակչի շահը։ Իսկ այն հարցին, թե ինչպես է վերաբերում Վիկտոր Դարփինյանի դատի տալու մասին հայտարարությանը, Սերգոյանը պատասխանեց. «Շատ ավելի լավ, մեր գործը կթեթևացնի»։ Ավականու նիստի ժամանակ, դեկտեմբերի 23-ին, ավականին որոշեց նիստի օրակարգից հանել այն հարցը, որով պետք է սահմանվեր ավտոկանատեղերի տուրքերը։ Ուրեմն ավտոկանատեղերի տուրքերը չսահմանելու պարագայում այս գործողությունները իրավական հիմք չեն ունենում։ Այսինքն, այսպես ասեմ, ավտոկանատեղիների մասին օրենքը, Թուրքիի մասին օրենքը ասում է, որ սա պարտադիր գանձույթ է, այսինքն ենթադրվում է, որ պետք է գոնե 1 դրամ սիմվոլիկ գանձույթ արի, որի դեպքում օրինական կդառնա այս գործողությունը։ Բայց քանի որ այս պայդրությամբ մենք չունենք սահմանած Թուրք, ապա այս գործողությունը իրավական հիմք չունի։ Նախաձեռնող խումբը շուտով պահանջով ներկայացավ նաև քաղաքապետարան, նրանք իրենց դիմումը հանձնեցին քաղաքապետարանի համապատասխան բաժնին, հույս ունենալով, որ այն փակ ծրարով չի մնա պատասխանատուների սեղաններին։ Այսինքն դիմումը ընդունվեց։ Դիմումով ոչ ապօրինի ավտոկանատեղերի նախաձեռնությունը պահանջում է և Վիկտոր Դարփինյանից, և ուրեմն Վանաձորի ավականու անդամներից, որպեսզի չեղարկեն 2015 թվականի դեկտեմբերի 23-ին կայացված որոշումը, որով հարցը հանվեց ընդհանրապես ավականու նիստի օրակարգից, այսպիսով խախտվեց երկու օրենք։ Տեղական ինքնակառավարման մասին օրենքը ասում է, որ եթե ավականու անդամը ավականու նիստի ժամանակ քննարկվում է հարց, որը վերաբերում է ավականու որևէ անդամի մերձավոր կամ ընտանիքի անդամներին, ավականու անդամը չպետք է մասնակցի այդ քվեարկությանը։ Իսկ տվյալ հարցի հետ կապված Գևորգ Շահինյանը մասնակցություն է ունեցել քվեարկությանը, իսկ մեզ բոլորիս հայտնի է, որ Գևորգ Շահինյանը հանդիսանում է վճարովի ավտոկանատեղիներից մեկի վարձակալը։ Դիկտի ՍՊ-ի տնօրեն Վիկտոր Դարփինյանը նշեց, որ երիտասարդների նման ագրեսիվ պահվածքի դրդապատճառներն իրեն հայտնի չեն։ Իր կազմակերպությունը մատուցում է ծառայություն և համապատասխանաբար դրադիմաց գանձում է գումար։ 2005 թվականին այս կազմակերպությունը մրցույթի արդյունքում ձեռք է բերել վարձակալության իրավունքով 10 տարի ժամանակով։ Եվ իրեն գործունեությունը ծավալել է օրենքի սահմաններում, օրինակ երիտասարդները հիմա նոր կարդաց սոցցանցերում ապատեղական տեղեկատվություն են տարածել, որ իբր դա որպես քաղաքապետարանի աշխատող այդ պայմանագիրը ես եմ ստորագրել, ասեմ, որ 2005 թվականին
Ես ի պաշտոն եմ քաղաքապետարանից որպես քաղաքապետարանի աշխատող հարմանքային գույքի կառավարման բաժնի պետ լիազորված եմ եղել քաղաքապետարանի կողմից նոտարական գրասենյակներում բոլոր տեսակի պայմանագրեր կնքում եմ ես որպես լիազորված քաղաքապետարանի կողմից հուսան ըստ վերջի 4 ամսում նոր տնօրեն եմ այն ժամանակ էլ չեմ տնօրեն եղել ասենք առանց ճշտելու եւ նույնիսկ նման ապատեղակություն տարածել թե ես եմ 2000 այդ նորից է կրկնում այս ժամանակ 2013 թվականին արդեն երբ որ երկարաձգվում ես արդեն քաղաքապետարան չէի աշխատում ես ասեմ որ ստեղեր համայնքի ղեկավարը մի կողմնակալ մոտեցում ունի կոնկրետ հաշվի առնելով մեր անձնական հարաբերությունները եւ ես ամեն ինչը ես մտածում եմ որ կազմակերպելա հենց համայնքի ղեկավարի կողմից կամ իրենց շրջապատող անձանց կողմից եւ հրարել են այս երիտասարդներ նման գործողությունների անօրինակը Վերնկարանող խումբը փորձեց պարզել Վանաձորի քաղաքապետարանի դիրքորոշումը հարցի վերաբերյալ քաղաքապետարանի մամուլի ծառայությունից մեզ տեղեկացրին, որ նախաձեռնության անդամների դիմումը ստացել են առհասարակ դիմումներին պատասխանելու համար ընթացակարգ կա, որով առաջնորդվելով քաղաքապետարանը կներկայացնի իր դիրքորոշումը։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Կիմրոմցիների հերթական ցույցը Ջերմա էլեկտրակայանի աշխատակիցների մասնակցությամբ էր արդեն սնանք ճանաչված կազմակերպության 150 գործազուրկ 5 ամսվա աշխատավարձի պահանջով ու խնդրանքով դիմել էր մարզի ղեկավարին։ Մի տարով եկավ էներգի, հետո նորից անվանափոխեցին։ Հիմա փողերը օտարել են ու չգիտեմ ով ա օտարել, ինչ են արել, չենք հասկանում։ Տվել ենք դատի դատարաններ, տվել ենք 3 տարի դատարանում, դատը շահել ենք, բայց ու կանգնելա թեով պատիդան հետեւա չենք իմանում դատարանով մի հատ վճռում են հայցա բավարարել թղթի վրա գրում են ու դնում բարձի տակը կամ կլի կամ չի լի Կիմբրոմցիների դեպական ցույցերին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը տեղյակ էր խնդրի լուծման գործում միջնորդություն էր ցուցաբերել դեռ ամենասկզբից, սակայն այս հարցում հուսադրող որևէ բան ասել չկարողացավ։ Թե սնանք ճանաչված կազմակերպության փոխարենով է պատասխանատվություն կրելու դեռևս պարզ չէ։ Հարցը նոր չի առաջացել։ Հարցի մասով մենք ոչ առաջի, երևի ոչ էլ վերջի անգամ ենք հանդիպում։ Բնականաբար, եթե լուծման ճանապարհ լիներ, վաղուց լուծած կլինեինք։ Ես տեսնում եմ միայն գույքի օտարումից որպեսի գույքը օտարվի եւ աշխատողների աշխատավարձը վճարվի։ Ցավոք սրտի Region Energy-ն ընդհանրապես գույք չունի, բայց քանի որ Kimprom-ը համարվում է իվիրավա հաջորդ, բնականաբար Kimprom-ի գույքի օտարումից ենք սպասում ինչ որ բան, որպեսի մարդկանց այդ 100 միլիոն աշխատավարձը մարվի։ Փետրվարի 2-ի ցույցից հետո Կիմբրոմցիները այս անգամ էլ ձեռնունայն հեռացան։ Փաստն այն է, որ դատարան դիմաց Կիմբրոմի աշխատակիցները տեղյակ են, որ հայցը բավարարվել է, իսկ թե ինչու դատարանի որոշումը ի կատար չի ածվում, հայտնի չէ։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Մարզական քաղաքի տարեսկզբի ամենամեծ ու ամենասպասված միջոցառումը Լոռված մեր 2016 մարզադոնը հանդեսը այս տարի կլինի փետրվարի 7-ին։ Ավանդական դարձած եւ 46-րդ տարին իրականացվող տոնահանդեսի նախապատրաստական աշխատանքները մեծ թափով սկսվել են այսօրվանից։ Նշեց Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ինչ տոնական օրերը արդեն անցել են, բնակչության կողմից մեծ հետաքրքրություն կա եւ անընդհատ զանգեր, թե երբ է սկսվելու, երբ է սկսվելու։ Որ փետրվարի 1-ին ուրեմն քաղաքապետարանի խորհրդակցության ժամանակ որոշվեց, որ փետրվարի 7-ին արդեն անցկացնենք 46-րդ լորված մեր մարզատոնը հանդեսը եւ այսօրվանից սկսվել է նախապատրաստական աշխատանքները։ Համաձայն կազմված ծրագրի մենք ուրեմն աշխատանքները բախշված են բաժնի բոլոր աշխատողներին եւ մեծ ոգևորությամբ նախապատրաստվում ենք ուրեմն մեր լորված մեր ամենամյա տոնահանդեսին։ Ինչպես նախորդ տարիներին այս տարի փետրվարի 7-ին եւս լորված մեր 2016-ն անցկացվելու թեժ լեռան հովտում մարզատոնահանդեսի սկիզբը ազդարարվելու է ժամը 11-ին։ Միջոցառման ծրագիրը ներառում է դահուկավազք, լեռնադահուկ, վետերանների դահուկավազք, պարանի ձգում, վոլեյբոլ ձյանվրա, պարկերով էստաֆետա, կշռակարերի հրում, ձնակնդի նետում ճիշտ նշանակետին, բասկամարտ, բարձունքի հաղթահարում, սահնակով վայրեջք, մինիֆուտբոլ ձյանվրա, բարձրակռիվ, շախմատ, բռնցքամարտ, ազգային կող եւ սուսերամարտ։ 18 մարզաձևերի մրցույթներին մասնակցել կարող են բոլորը։ Հաղթողները կպարգևատրվեն քաղաքապետարանի պատվոգրերով եւ մրցանակներով։ Կխաղարկվեն նաեւ հատուկ մրցանակներ։ Սա իսկական հնարավորություն է ձմեռային սպորտաձևերի սիրահարների համար ոչ միայն իրենց ուժերը փորձելու, այլ նաեւ հաճելի ժամանակ անցկացնելու համար։
Հավատոնական տրամադրությունն ապահովելու են քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի ենթակայությամբ գործող գեղարվեստական համույթներ ու անհատ կատարողներ։ Վերոնշյալից բացի սպասվում են բազմաթիվ այլ անակնկալներ ու հյուրեր, հավելեց Գևորգ Մացակյանը։ Մենք հրավերներ ենք ուղարկել նաև մեր հարևան համայնքներ և գյուղական համայնքներ բոլորին և իրենց մասնակցության ակտիվությունը մենք տեսնենք այդ օրը։ Միշտ ամեն տարի մասնակցել են, մեծ տպավորություն ստացած, այս տարի հուսով ենք նույնպես կմասնակցեն և անկկալում եմ նաև բնակչության ակտիվ մասնակցությունը։ Այս վիրուսային հիվանդություններից հետո ինձ թվում է մեր լորված ձմեռը բոլոր այդ վիրուսները կհանի։ Կոչեմանը մեր բնակչությանը թող ակտիվ մասնակցեն մեր լորված ձմեռ ավանդական մարզատոնը հանդեսին, սիրով հրավիրում ենք մեր բոլորին, մաղթենք բարձր տրամադրություն այդ օրը և սպորտային պատրաստակամություն, որ մասնակցեն մեր մրցելույթներին։ Լորված ձմեռ տոնահանդեսի տարեց տարի ավելացող հյուրերի ու տոնակատարության մասնակիցների համար քաղաքապետարանը կհոգա տրանսպորտի ու հյուրասիրության հարցը։ Տրամադրվող անվճար ավտոբուսներն ու միկրոավտոբուսները կշարժվեն Վարդանանց և Հայքի հրապարակներից կիրակի օրը ժամը 9-ին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձոր քաղաքը գտնվում է Փամբակ գետի նեղովտում։ Այն հյուսիսի շրջապատված է Փամբակի և Բազումի լեռնաշղթաների լանջերով, որպես քաղաք այն դարձել է 1924 թվականին և նրա սահմանները վերջացել են Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հարակից բնակելի տներով։ Ամենահին թաղամասը Ցալկու թաղամասն է, նրանից հետո կառուցվել է նաև Վանաձոր թաղամասը։ Տարիների ընթացքում կառուցվել են նաև մնացած թաղամասերը, վերջինը Բազում թաղամասն է եղել 70-ական թվականներին, իսկ ահա աղետալի երկաշարժից հետո կառուցվել է նաև Տարոն 1, 2, 3 և 4 թաղամասերը։ Յուրաքանչյուր բնակավայրի գլխավոր հատակագիծը քաղաքի պատմության ու զարգացման փուլերի յուրօրինակ վկայագիրն է։ Ճարտարապետներ Հալաբյանը, Մազմանյանը և Քոչարը մշակում են քաղաքի առաջին հատակագիծը, որով քաղաքի տարածքը կազմում է 1028 հեկտար։ Այդ հատակագծի մեջ է ընդգրկված քաղաքի կենտրոնական մասը, հասարակական կենտրոնը, դրանց միացնող մայրուղիները։ 1935 թվականին Մինասյանը այս տարբերակին ավելացնում է նոր թաղամաս՝ քաղաքի արևելյան մասում։ 39-ից 40-ական թվականներին Զարգանյանի և Մինասյանի կողմից մշակում է քաղաքի նոր գլխավոր հատակագիծ։ Քաղաքը դիտարկվում է նոր արդյունաբերական և առողջարանային ֆունկցիաների հեռանկարային մոտեցումով։ Արդյունաբերության համար առանձնացվում է 3 տեղամաս համապատասխան սանիտարապաշտպանիչ գոտիներով։ Հեռանկարային բնակչությունը 1955 թվականի համար հաշվառված էր 52,000 մարդ։ 53 թվականին ճարտարապետներ Դավթյանի և Գրիգորյանի կողմից մշակվում է նոր հատակագիծ 130,000 բնակչի համար։ Գիրովականը դառնում է խոշոր տնտեսական, մշակութային և վարչական կենտրոն։ Նախկին 28 հեկտարը դառնում է 1512, Խնձորուտ, Մեղրուտ, Ժտանով գյուղերի հողատարածքների հաշվին։ Նախատեսվում է բազմահարկ շենքերի շինարարությունը, յուրաքանչյուր բնակելի թաղամասում 45% բազմահարկ, 35% ցածրահարկ, 20% անհատական։ 1968 թվականին քաղաքի տարածքը կազմում է 2408 հեկտար։ Հայպետ նախագիծ ինստիտուտը մշակում է քաղաքի նոր հատակագիծ, ըստ որի 1980 թվականին հեռանկարային բնակչության թվականակը պետք է լիներ 160,000 մարդ։ Արդյունաբերական խոշոր շրջան էր Արևմտյանը, որտեղ կենտրոնացված էին մի քանի արդյունաբերական հանգույցներ։ Առաջինում քիմ կոմբինատը, արհեստական մանրաթելի կոմբինատը, ավտոնորոգման գործարանը, էլեկտրաենթակայանը, ջերմաէլեկտրակենտրոնը։ Մյուս հանգույցում ընդգրկում էր ավտոմատիկագործարանը և այլն։ 1988 թվականի երկաշարժից քաղաքում ավիրվում է բնակելի շենքերի թաղամասերի արտադրական մշակութային կենցաղասպասարկման կառույցների կեսից ավելին։ Երկաշարժի հետևանքով գործող 37 արդյունաբերական օբյեկտների 45% ստացել է զգալի վնասներ, մնացածը պահանջում էին ամրացման աշխատանքներ և կապիտալ վերանորոգում։ 90-ականներին սկսվել են վերանորոգման աշխատանքները, կառուցվել և ամրացվել է բնակելի շենքեր, մասնակիորեն վերանորոգվել են քիմիական գործարան, ավտոմատիկա, ավտոգեն մաշ, էլեկտրոն և այլ ձեռնարկություններ։ 2003 թվականին նոր հատակագծի անհրաժեշտություն Կարպանաձորի քաղաքապետարանը Հայպետ նախագիծ ինստիտուտին պատվիրում է, որպեսի վերջինս քաղաքի համար նոր հատակագիծ կազմի։ Գլխավոր հատակագիծը պատրաստ էր, եկավ 2007-08 թվականները, բավականին գիտեք, քաղաքը կենդանի օրգանիզմ է, անդադար կառուցվում է, զարգանում է և այլը, և կարելի եղավ լրամշակելու այդ հաստատված նախագիծը։ 2010 թվականին նույն կազմակերպությանը պատվիրվեց կատարել 2003 թվականին գծված հատակագծի մեջ փոփոխություններ։ Նախորդ նախագծով քաղաքի տարածքը ավելի մեծ էր և ընդգրկում էր շրջապատող սարերի, ուրեմն գագաթներով էր անցնում սահմանը, որը անիմաստ էր դա քաղաքի տարածք համարելը, և առաջարկեցինք այդ տարածքները հանել
ուրեմն քաղաքի վարչական սահմաններից դրա փոխարեն մցնել օրինակ հարակից համայնքներում գտնվող վանաձորի արդյունաբերական ձեռնարկությունները։ 2014-ի սեպտեմբերի 18-ին Հայաստանի քաղաքաշինության նախարարությունը հաստատեց Վանաձորի գլխավոր հատակագիծը։ Երկու ամիս անց քաղաքի ավականին նույնպես հաստատեց այդ հատակագիծը։ Կատարված փոփոխություններով քաղաքի տարածքը կազմեց 2559 հեկտար։ Վաչեմատինյան, Արենավաքյան, Վանաձորյան օրեր։